Պամպապան, ինչպես եք գնահատում Աբովյանում ընտրությունների ընթացքը, թեկնածուներից մեկը ձեր ընկերն է համարվում, ինչպես եք գնահատում ընտրությունները? Շատ նորմալ, շատ հանգիստ ընթանում է ընտրությունները, միայն մարզպետն ավելի շատ լարված։ Ինչու եք պայմանավորում այդ լարվածությունը մարզպետի? Իսկ նա ինքը արդեն հասկացել է, որ պարտվում է։ Իսկ պաշտոնական դիրքի չարաշահում ես պահին տեսնում եք մարզպետի գործողությունների մեջ։ Մի քիչ առաջ 29.06 ընտրատեղամասում մարզպետը գնացել էլ իր շանտաժի ձևերով ուզում էր ինչ-որ բան ապացել, բաժնից ոստիկանների էր հավաքել ներդրումի, բայց էլի ավարտում ոչ մի բան չստացվում իրեն։ Պարոն Պապյան, այսօր նաև մարզպետի հարցազրույցներից մեկում ըստ էության մեղադրանքներ էր հնչեցրել, նաև ձեր հասցեին նշելով, որ կան մարդիկ, ովքեր Աբովյանը ծառայեցնում են իրենց անձնական շահերին, ինչով եք, ինչպես կմեկնաբանեք կամ կարձականքեք այս հայտարարություններին? Մի բան կարամ ասեմ, որ մարզպետը այս քաղաքում ժողովրդի վստահությունը չի վայելում, միայն Նիկոլ Փաշինյանի շնորհիվ ձայներ ավակել, իր տնեցներն էլ սկիչ են մասնակցել իր ընտրությանը, դրա համար էլ մարզպետը այսպիսի հայտարարություն է արել։ Ուզում է գործտվողների ու զրպարտողների քաղաք սարքի, բայց չի ստացվի, այս քաղաքը նորմալ ժողովուրդ են, նորմալ ապրում ենք, ուրախ այս քաղաքում։ Ձեր ընկերոջ շանսերը ինչպես է գնահատում? Ես կասեի, եթե թողենք ընտրության վերջում, առաջ չընկնեմ։ Սյո